Հորիզոնի գլխավոր թողարկումն է բարև ձեզ։ Առավոտյան ադրբեջանական զինուժի գրակոչից զինծառայող է վիրավորվել։ Գրակը արձակվել է Պարուր Սևակի հատվածում տեղակայված հայկական դիրքի ուղությամբ։ Նրա առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Այս պահին նրա կյանքին վտանգ չի սպառնում, ընթանում է քննություն։ Երևանում ընթանում է ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը։ Աշխատանքների բացմանը ելույթ են ունեցել երկրի վարչապետն ու ազգային ժողովի նախագահը։ Հայաստանը հյուրընկալել է Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության 57 անդամ պետությունների պատվիրակությունների շուրջ 300 պատգամավորների։ Նիստին չեն մասնակցում Թուրքիան, Ադրբեջանը և Ռուսաստանը, մինչդեռ այս նստաշրջանում Հարավային Կովկասի տարածաշրջանին առնչվող հարցեր ևս քննարկվելու են։ Տարածաշրջանում ստեղծված իրավիճակն առանցքային թեման է նաև Հայաստանի թե ազգային ժողովի նախագահի և թե վարչապետի ելույթներում։ Մեր տարածաշրջանում ժողովրդավարությունը չափազանց խոցելի է արտաքին մարտահրավերների կողմից, հայտարարում է Հայաստանի ազգային ժողովի նախագահը և ներկաների ուշադրությունն է հրավիրում Հարավային Կովկասի տարածաշրջանում անվտանգային սպառնալիքներին և տիրող իրավիճակին։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի 2023 թվականի Վանկուվերի հռչակագրում դուք, հարգելի գործընկերներ, շատ հստակ և աներկբա ամրագրել եք ձեր դիրքորոշումը, որ մեր տարածաշրջանում խաղաղությունը այլընտրանք չունի, սակայն հռչակագրի ընդունումից հետո տարածաշրջանում անվտանգային իրավիճակը վատթարացել է։ Alen Simonyan-ը հիշեցնում է սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի կողմից իրականացված լայնածավալ հարձակման և էթնիկ զտումների հետևանքով մեկ շաբաթվա ընթացքում ավելի քան 100,000 հայ ստիպված է եղել լքել Լեռնային Ղարաբաղը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահն ընդգծում է, այդ մասին ինքն ու իր մի շարք գործընկերներ երկար ժամանակ ահազանգել են միջազգային հանրությանը։ Այս բոլոր դժվարություններից հետո այսօր պատմական հնարավորություն կա խաղաղություն հաստատելու Հայաստանի և Ադրբեջանի միջև, հայտարարում է Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ Հայաստանը կառուցողականորեն ներգրավված է Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններում և ավելորդ է ասել, որ հարևանների հետ խաղաղության ձգտումը միակողմանի գործընթաց չէ։ Հայաստան-Ադրբեջան խաղաղ գործընթացից լավ և վատ լուրերով էլ ամբիոնին Հայաստանի վարչապետն է մոտենում, նախ լավ լուրն է հայտնում։ Ադրբեջանի հետ խաղաղության հիմնական սկզբունքները համաձայնեցված են։ Դա տեղի է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ։ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ հիշեցնում է այդ սկզբունքներն ու հայտնում նաև, որ պաշտոնական Երևանը Բաքվին առաջարկում է փոխադարձաբար զորքեր չունենալ Խորհրդային Միության ադմինիստրատիվ սահմանից այս ու այն կողմում, ինչպես նաև հասցեագրել էքսկլավ, անկլավների հարցերը։ Հայաստանի ինքնիշխան տարածքի մաս հանդիսացող էքսկլավ Արtsvashena, օրինակ, ավելի քան 30 տարի գտնվում է ադրբեջանական օկուպացիայի ներքո։ Իսկ որոնք են Հայաստան-Ադրբեջան խաղաղ գործընթացից վատ լուրերը։ Երևանն ու Բաքուն դեռևս խոսում են ամենատարբեր դիվանագիտական լեզուներով և շատ հաճախ չեն հասկանում իրար։ Դրա համար ըստ վարչապետի կան օբյեկտիվ պատճառներ՝ երկարամյա հակամարտություն պատմական որոշակի կոնտեքստով, հազարավոր զոհեր, տասնյակ գերիներ, տասնամյակներ գերիշխող ատելության մթնոլորտ և կասկածներ, որ կառուցողական հայտարարությունների տակ թաքնված են վատ մտադրություններ։ Ընդգծելով, որ Ադրբեջանը ոչ մի անգամ հրապարակային հղում չի արել արդեն համաձայնեցված 3 սկզբունքներին, չի վերահաստատել իր հավատարմությունն այդ սկզբունքներին, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, դա խորացնում է անվստահության մթնոլորտը։ Բացի այդ, վարչապետի խոսքով չափազանց կասկածելի է թվում նաև այն, որ Ադրբեջանում բարձրագույն հովանավորությամբ և ըստ էության պաշտոնական մակարդակում Հայաստանի Հանրապետությունը սկսել են կոչել Արևմտյան Ադրբեջան։ Սա մեզ նոր պատերազմ, Հայաստանին դեմ նոր ռազմական ագրեսիա կազմակերպելու նախապատրաստություն է թվում և խաղաղության գործընթացի առաջընթացի հիմնական խոչընդոտներից է։ Մենք չենք հասկանում նաև տասնյակ գերիների հետևողականորեն չվերադարձնելու Ադրբեջանի մոտեցումը, չնայած վաղուց առաջարկել ենք այս թեման լուծել խաղաղության օրակարգին հարիր բանաձևով, բոլորը բոլորի դիմաց։ Այնուամենայնիվ Հայաստանը նվիրված է խաղաղության օրակարգին և վարչապետը պատրաստվում է ակտիվացնել դիվանագիտական ջանքերը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրմանը հասնելու համար։ Նիկոլ Փաշինյանը չի շրջանցում նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունները, թեպետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման առումով որևէ հաջողություն չկա, Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունների կարգավորումը ըստ Փաշինյանի կարևորագույն գործոն է Հարավային Կովկասի խաղաղ զարգացող միջավայրի ռազմավարական տեսլականի համար։ ԵԱՀԿ խորհրդարանական Հանրապետական վեհաժողովի նախագահ Պիակաումանն էլ ելույթից բացի նաև լրագրողների հետ է չեպազրույցն ունեցել, որտեղ հայտարարել է, որ մինչ Հայաստան գալը հնարավորություն է ունեցել երկու իր այցով լինելու նաև Ադրբեջանում։ Այնտեղ տպավորություն է ստացել, որ Բաքուն պատրաստ է խաղաղության շուրջ բանակցություններին։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահը հույս ունի, որ շաբաթների ընթացքում Հայաստանն ու Ադրբեջանը կկնքեն խաղաղության պայմանագիր։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետ Փաշինյանը ընդունել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Մարիաշմիտին։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտման քաղաքականության հետևանքով 100,000-ից ավելի բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներին, ինչպես նաև դրանց հաղթահարման ուղղությամբ Հայաստանի կառավարության կողմից իրականացվող քայլերին։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին վերաբերող հարցերի, շեշտվել է մայիսի 14-ի և հուլիսի 15-ի Բրյուսելում կայացած Եռակողմ հանդիպումների արդյունքներով համաձայնեցված սկզբունքների հիման վրա խաղաղության գործընթացը շարունակելու կարևորությունը։ Բահրեյնում գտնվող արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն էլ հանդիպում է ունեցել Արաբական պետությունների լիգայի գլխավոր քարտուղար Ահմեդ Աբու Ղեյդի հետ։ Նախարարը ներկայացրել է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման Հայաստանի տեսլականը, ընդգծելով, որ չնայած մարտահրավերների և խնդիրներին, Հայաստանը ունի քաղաքական կամք կարգավորել հարաբերությունները հարևան երկրների հետ և այդ նպատակով կառուցողականորեն ներգրավված է եղել բանակցություններում։ Նախարար Միրզոյանը զրուցակցին է ներկայացրել նաև Հայաստանի կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ հայեցակարգը, մատնանշելով այս ծրագրի ընձեռած տնտեսական և կապուղիների զարգացման հնարավորությունները, ինչպես Հարավկովկասյան տարածաշրջանի, այնպես էլ դրանից դուրս գտնվող երկրների համար։ Ինչ է ենթադրում խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Կառավարությունը տեսանյութով ներկայացրել է նախագիծը։ Դրանում առանցքայինը Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի միջև կոմունիկացիաների զարգացումն է, երկաթուղիների, խողովակաշարերի, մալուխների, էլեկտրահաղորդման գծերի միջոցով։ Տեսանյութը ներկայացված է անգլերեն։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը շեշտադրում է նոր ենթակառուցվածքների ստեղծումը կամ արկա ենթակառուցվածքների շրջանակի բարելավումը։ Հայաստանը պատրաստ է ստեղծել ճանապարհային ենթակառուցվածքների համար 5 անցակետ Հայաստան-Ադրբեջան սահմանին, ներառյալ Կայանը, Սոտքը, Քարահունջի, Անգեղակոթի և Երասխի մոտ։ Ճանապարհային ենթակառուցվածքների համար նաև 2 անցակետ ստեղծել Հայաստան-Թուրքիա սահմանին, Ախուրիկում և Մարգարայում։ Տեսանյութում շեշտադրված է նաև երկաթուղային հաղորդակցությունը։ Հայաստանը պատրաստ է ապահովել Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի միջև հաղորդակցությունը, վերականգնելով Հայաստանի Հանրապետության տարածքում 4 երկաթուղային հատվածները։ Հայաստանը պատրաստ է վերականգնել Նռնաձոր-Ագարակ երկաթուղային հատվածը և սահմանների մոտ սահմանային անցակետեր ստեղծել, վերականգնել Երասխից մինչև Նախիջևանի սահման երկաթուղային հատվածը և Երասխում սահմանել անցակետ, վերականգնել Գյումրիից մինչև Թուրքիայի սահման երկաթուղու հյուծված հատվածները և անցակետ ստեղծել Ախուրիկում։ Հայաստանը պատրաստ է նաև վերականգնել Հրազդանից Կայան երկաթուղու մաշված հատվածները և անցակետ ստեղծել Կայանում։ Առանձնացված են այն սկզբունքները, որոնք դրված են նախագծի հիմքում։ Բոլոր ենթակառուցվածքները, ներառյալ ճանապարհները, երկաթուղիները, օդային ուղիները, խողովակաշարերը, մալուխները և էլեկտրահաղորդման գծերը գործում են այն երկրների ինքնիշխանության և իրավասության ներքո, որոնցով նրանք անցնում են։ Յուրաքանչյուր երկիր իր պետական կառույցների միջոցով իր տարածքում ապահովում է սահմանային, մաքսային հսկողություն և բոլոր ենթակառուցվածքների անվտանգությունը, ներառյալ իր տարածքով տրանսպորտային միջոցների, բեռների և մարդկանց անցումը։ Բոլոր ենթակառուցվածքները կարող են օգտագործվել ինչպես միջազգային, այնպես էլ ներքին փոխադրումների համար։ Երկրներն օգտագործում են բոլոր ենթակառուցվածքները փոխադարձության և հավասարության հիման վրա։ Ըստ այս նախագծի հնարավոր կդառնա կապը նաև Հարավային Կովկասից դուրս։ Հնարավոր կդառնա անխափան կապ հաստատել Պարսից ծոցի, Օմանի ծոցի, Սև ծովի, Կասպից ծովի և Միջերկրական ծովի միջև, միավորված տարածաշրջանային երկաթուղային ցանցի միջոցով և հյուսիս-հարավ և արևելք-արևմուտք ճանապարհներով։ Կառավարությունը վերահաստատում է նաև իր հանձնառությունը նպաստելու խաղաղության և կայունության հաստատմանը, ըստ այդմ անհրաժեշտ միջոցներ ձեռնարկում խաղաղության խաչմերուկի կառուցման համար, նշված է տեսանյութում։ Քրիստինե Ագուլյան, Հորիզոն։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահե Գևորգյանը հանդիպում է ունեցել ՄԱԿ-ի քաղաքական և խաղաղաշինության հարցերով դեպարտամենտի գլխավոր քարտուղարի փոխտեղակալ Միրոսլավ Ենչայի հետ։ Արտաքին գործերի նախարարի տեղակալը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված էթնիկ զտման ուժի շարունակական կիրառման հետևանքով ստեղծված իրավիճակը ընդգծելով բռնի տեղահանված փախստականների անվտանգային, հումանիտար և սոցիալ-տնտեսական խնդիրների հասցեագրման կարևորությունը։ Այս համատեքստում արտաքին գործերի նախարարի տեղակալը շեշտել է միջազգային հանրության, հատկապես ՄԱԿ-ի համապատասխան կառույցների ներգրավման հրամայականը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված փախստականների առաջնային և երկարաժամկետ կարիքների բավարարման, նրանց հիմնարար իրավունքների վերականգնման և իրենց հայրենիք արժանապատիվ և անվտանգ վերադարձի իրավունքի ապահովման նպատակով։ Շաբաթը աչքի անկավ նրանով, որ Արդարադատության միջազգային դատարանը բավարարեց միջանկյալ միջոց կիրառելու Հայաստանի հայցը։ Դրանով պարտավորեցնելով Ադրբեջանին ապահովել ցանկացողների վերադարձը Լեռնային Ղարաբաղ և պահպանել մարդկանց ինքնությունն ու մասնավոր սեփականության իրավունքը։ Արցախի նկատմամբ սեպտեմբերյան ագրեսիայից հետո, որը Արցախի հայաթափման պատճառ դարձավ, Հայաստանը Հաագայի դատարան ներկայացրեց Ադրբեջանի դեմ արդեն 5-րդ հայցը, խնդրելով միջանկյալ միջոցներ կիրառել։ Դրանում 10 պահանջ էր շարադրված, այդ թվում արցախցիների անվտանգ վերադարձի իրավունքի ապահովումը, ներկայիս կամ նախկին քաղաքական գործիչների կամ զինվորականների նկատմամբ պատժիչ գործողություններից ձեռնպահ մնալը, սեփականության իրավունքի պահպանումը։ Հրապարակային լսումները տեղի ունեցան հոկտեմբերի 12-ին։ Լեռնային Ղարաբաղի հայերին էթնիկ զտման ենթարկելու ծրագիրն արդեն իրականություն է։ Այսօր Լեռնային Ղարաբաղում հայ ազգի մարդիկ գրեթե չկան, եթե սա էթնիկ զտում չէ, տիկին նախագահ, ապա ես չգիտեմ, որն է էթնիկ զտումը։ Այսօր դուք դեռ կարող եք տեղում էապես փոխել իրավիճակը, դեռ ժամանակ կա կանխելու էթնիկ հայերի հարկադիր տեղահանության անշրջելիությունը։ Հատուկենտ հայեր են մնացել Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև հայեր են առևանգվել եւ ապօրինի պահվում են Ադրբեջանի բանտերում։ Այդ լսումներից մոտ մեկ ամիս հետո Հաագայի դատարանը նոյեմբերի 17-ին հրապարակեց իր որոշումը, բավարարելով միջանկյալ միջոց կիրառելու Հայաստանին պահանջը։ Ըստ այդմ դատարանը արձանագրել է, որ ռազմական օպերացիան տեղի է ունեցել բնակչության խոցելիության, սոցիալական վտանգված իրավիճակի պայմաններում։ Առկա է անշրջելի վնաս պատճառելու ռիսկ իրավունքների խախտման վերաբերյալ, առկա է հրատապություն, քանի որ կա իրավական և վերահաս ռիսկ պատճառելու վնաս այդ իրավունքներին, նախքան դատարանի վերջնական որոշում կայացնելը։ Ըստ այդմ դատարանը ժամանակավոր միջոցներ է կիրառում Ադրբեջանին պարտավորեցնելով ձեռնարկել հետևյալ քայլերը։ Առաջին, ապահովել, որպեսզի այն անձինք, որոնք հեռացել են Լեռնային Ղարաբաղից սեպտեմբերի 19-ից հետո և ցանկանում են վերադառնալ, կարողանան դա անել ապահով, առանց խոչընդոտների և արագ։ Երկրորդ, ապահովել, որպեսզի այն անձինք, որոնք մնում են Լեռնային Ղարաբաղում և ցանկանում են հեռանալ, կարողանան դա անել անվտանգ, արագ և առանց խոչընդոտների։ Երրորդ, ապահովել, որ այն անձինք, որոնք մնում են Լեռնային Ղարաբաղում կամ վերադարձել են Լեռնային Ղարաբաղից և ցանկանում են մնալ այնտեղ, զերծ մնան ուժի գործադրումից և ահաբեկումից, որը կարող է նրանց հեռանալու պատճառ դառնալ։ Դատարանը ուշադրություն է հրավիրում նաև ինքնության պահպանմանը և սեփականության իրավունքին։ Ադրբեջանը պարտավոր է կոնվենցիայի համաձայն իր ունեցած պարտավորությունների շրջանակում պաշտպանել և պահպանել ինքնության և անձնական գույքի փաստաթղթերն ու գրանցամատյանները, որոնք վերաբերում են առաջին կետում նշված անձանց և հավուր պատշաճի հարգանքով վերաբերվել նրանց և հիմք ընդունել այդ փաստաթղթերը իր օրենսդրական և վարչական պրակտիկայում։ Արդարադատության միջազգային դատարանը նաև նշել է, որ հաշվի առնելով ժամանակավոր միջոցների առանձնահատկությունները, Ադրբեջանը պարտավոր է հաշվետվություն ներկայացնել։ Ադրբեջանը պարտավոր է դատարանին հաշվետվություն ներկայացնել այն քայլերի վերաբերյալ, որոնցով կապահովի ժամանակավոր միջոցների կիրառությունը այս որոշումից հետո 8 շաբաթվա ընթացքում։ Այդ հաշվետվությունը կուղարկվի Հայաստանին, որին հնարավորություն կտրվի ներկայացնել դատարանին իր մեկնաբանությունը դրա վերաբերյալ։ Ժամանակավոր միջոց կիրառելու հայցը Հայաստանը ներկայացրել է դատարան ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի շրջանակներում քննվող Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործի շրջանակում։ Ամիսներ առաջ մեկ այլ որոշմամբ Հաագայի դատարանը պահանջել էր, որ Ադրբեջանը բացի Լաչինի միջանցքը, չնայած նրա կողմից անտեսմանը։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ողջունել է Արդարադատության միջազգային դատարանի որոշումը, ընդգծելով, որ դատարանի այս որոշումը, ինչպես և նախորդ որոշումները, ստեղծում են իրավաբանորեն պարտադիր պարտավորություններ համաձայն միջազգային իրավունքի։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք կվերադառնանք այլ տեղեկատվությամբ։